Ինչպես տարեցների խնամքը դարձնել առավել արդյունավետ եւ նրանց պաշտպանել համաճարակից։ Գերմանական Valtheim ընկերությունը միջազգային գործընկերների հետ միացել է «Մենք միասին ենք» նախագծին, նպատակ ունենալով համախմբել աշխարհի տարեցներին պաշտպանելով վիրուսային վտանգից։ Պարտավոր ենք գիտակցաբար օգնել բոլոր կարիքավոր տարեցներին եւ հոգատար լինել։ Նրանց բնականոն կյանք վերադարձնելու համար մեզնից յուրաքանչյուրը պետք է մեկ փոքր քայլ կատարի եւ ցանկացած ժպիտ կփաստի, մենք ճիշտ ճանապարհին ենք։ Մենք միասին ենք նախագիծը հավաքագրել ու հրապարակել է COVID-19-ի ներկայի զարգացման եւ դրա հետևանքների մասին աշխարհում տրող իրավիճակը ստեղծված նոր վիրուսում ինտերնետային հարթակում։ Ստեղծված նոր պլատֆորմը փորձում է հնարավորինս շատ երկրների մասնակից դարձնել միջազգային միջոցառմանը։ Ծրագիրն արդեն հասանելի է Հայաստանի համար հայերենով։ Տարեցներն արդեն virzum.com-ի միջոցով կարող են օգնություն ստանալ։ Մեր աշխատանքը տեղափոխելով առցանց հարթակ փորձում ենք ավելի շատ կամավորների հավաքագրել։ Լինելով միասնական, ավելի արագ կհաղթահարենք տագնապը։ Դուք էլ կզգաք, որ մենակ չեք ձեր մասին հոգ են տանում։ Վիրզումի հայկական հարթակն արդեն պատրաստ է փոխօգնություն պանդեմիայի ժամանակ գլխագրով։ Այստեղ հնարավոր է դառնալ կամավոր կամ խնդրել ուրիշի օգնությունը ցանկացած երկրից։ Այս ճանապարհով փորձում են բացի տարեցներին խնամելուց հոգալ նաև նրանց խնդիրները, որոնք առանց տանիքի են առավել խոցելի։ Պլատֆորմը որևէ շահույթ չի հետապնդում։ Հիմնական նպատակը մեկն է՝ օգնել տարեցներին, որ այս օրերին միայնակ չլինեն, ավելի պաշտպանված լինեն եւ հաջող ժպտան։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։